Ես ուզում եմ մասնակցել եմ բանավեճին, որը այնուամենայնիվ կա Ռոբերտ Քոչարյանի գործընկերների եւ Սերժ Սարգսյանի գործընկերների միջև, որպես մարդ, որը որ հեղափոխություն է արել, մեկը, որը եղել է այդ հեղափոխության մեջ։ Այո, դուք Սերժ Սարգսյանին չօգնեցիք, դուք պետք է սատար կանգնեիք եւ Սերժ Սարգսյանին չպաշտպանեցիք, ոչ Ռոբերտ Քոչարյանի թիմը, ոչ Դաշնակցությունը, նույնիսկ Հանրապետական կուսակցության որոշ տարրեր Սերժ Սարգսյանին այդ օրերին, ես որպես հակառակորդ եմ դա ասում, չպաշտպանեցիք, որովհետև Ռոբերտ Քոչարյանը ուզում էր պատժեր Սերժ Սարգսյանին, ցույց տալով, որ ինքը այդքան չկա, ինչքան որ ինքը, եւ պետք է կախվածության մեջ լինի։ Որոշ հանրապետականներ մտածում էին, որ արանքը կարող են ճղել եւ այդ շարժման շնորհիվ իրենք դառնան նոր վարչապետ, իսկ մնացածը ուղղակի նոր հնարավորություններ էին տեսնում իրենց բանի համար։ Ես ուզում եմ վերջ դնենք այդ բանա, վերջ դրեք այդ բանավեճին։ Այո, Ռոբերտ Քոչարյանը, Հայ հեղափոխական դաշնակցությունը եւ Հանրապետական կուսակցության որոշ տարրեր, որոնց անունը Սերժ Սարգսյանը լավ գիտի, ամեն ինչ արեցին եւ աջակցեցին հեղափոխությանը։ Դա փաստ է։ Դա մեծագույն փաստ է, մի ժպտացեք, մի ժպտացեք, նենց որ այդ բանավեճը փակեք։